Նախագահ, ամուրսարի հետ կապված մտահոգությունների մեծ են նաև նրա համար, դուք խոսել եք արդեն թեև այդ մասին, որ ձեր անունն էր նաև շրջանառվում այդ ընկերությունը։ Շատ ուրախ եմ, որ իմ անունը շրջանառվում է, որտեվ դա առիթ է տալիս, որ ես նորից մեկ անգամ ասեմ դրա մասին։ Ուրեմն, բայց եկեք պայմանը մի անգամ էլ ասենք, վերջացնենք։ Եթե ձեզնից որևէ մեկը գտնի փաստ, որ ինձ ցույց տա կամ որևէ մեկին, որ ես կամ իմ ընտանիքի որևէ անդամ 1 դոլարի շահ է, շահ ունի, ամուրսարը ունեցել է կամուրի, ամուրսարը դուք բոլորը լավ գիտեք, կարող եք նույն Լիդիանի փաստաթղթերը ինտերնետից, կանադական գրանցված ընկերությունը, որի մեջ բաժնետերեն է միջազգային ինստիտուտներ, այսինքն չեք կարող թաքցնեք, երբեք չեմ ունեցել այդ շահ, եղել եմ անկախ տնորեն ընդամենը մի քանի ամիս, որը ունեցել է որոշակի նպատակ այնտեղ լինելով, եւ եթե ձեզ լավ, դա 5 տարի առաջ է եղել, եւ այն ժամանակ ամուրսարի եւ հանրապետության կառավարության մեջ մեծ լարում կար, որը կարող էր հանգել նաեւ այն ժամանակ մեծ դատական process-ին։ Ես եղել եմ անվճար տնօրինների խորհրդի անդամ, դիրեկտոր չեմ եղել, տնօրինների խորհրդի կարծի չեմ հիշում, նույնիսկ քանի օքի, որտեղ ժողովի չեմ գնացել, բայց լինելով տնօրինների խորհրդի անդամ, ինձ տրամադրել են բոլոր փաստաթղթերը, ես իմ կարծիքը հայտնել եմ տնօրինների խորհրդի նախագահին եւ այդ օրվա տնօրենին, նաեւ այն մարդկանց, որոնք ինչ որ ձեւ ներգրաված են, դրանից հետո հրաժարվել եմ, դուրս եմ եկել, վերջացավ, վերջակետ, վերջակետ, թե ես ինչ եմ ասել իմ կարծիքը, ինչպեսին է եղել, չեմ կարող ձեզ ասեմ, որտեվ դա պրոֆեսիոնալ բան է, եղել եմ խորհրդի անդամ, թուղթ եմ ստորագրել, բայց իմ կարծիքը, իմ դուրս գալուց հետո այնտեղ փոփոխություններ են եղել, տնօրենին են փոխել եւ այլն եւ այլն, բայց դա ես չեմ ուզում մեկնաբանել։ Դրանից հետո ես այդ կազմակերպության հետ որևէ կապ չեմ ունեցել։ Այսինքն, ինչպես վերաբերում եք մնացած բոլոր հանքերին, այս դեպքում նաեւ նույնպես վերաբերում եք նաև ամուրսարին։ Չէ, ոչ թե վերաբերում, այլ ավելի ուրախ եմ, որովհետև հենց ասեցի, ուրախ եմ, որ իմ անունը ինչ-որ ձևով կապված է դրա հետ, եւ ցավում եմ, որ ձեզ չեմ կարող տրամադրել իմ կարծիքը այն ժամանակ տրամադրված։ Մեկ անգամ եւս, որ իրականության մի քանի տարի առաջ իմ կարծիքը գրավոր հայտնել եմ տնօրինների խորհրդի նախագահին, գրելով, որ սա ոչ թե դեսպանի կարծիք է, այլ Հայաստանի քաղաքացու։ Նույնիսկ կոնֆիդենցիալ է, չեմ կարող ձեզ պատմեմ։ Բայց ես ասում եմ, ես այստեղ եմ որպես նախագահ եւ որպես քաղաքացի ձեր հետ եմ, որտեղ չկա այդպիսի բան, որ ինձ համոզի, կամ չկա այդպիսի գերակա շահ, որ ինձ համոզի, որ մենք կարող ենք ինչ-որտեղ հաջողության հասնել մեր երկիրը ոչնչացնելով կամ փչացնելով։ Մնացածը թողնում եմ իհարկե մասնագետներին, պրոֆեսիոնալ եւ կառավարությանը, հասկանում եք դա, ես դատավոր չեմ, բայց իդեմսից նամակին շուտ բանեք, արձագանք ստանանք, որ որովհետև մինչև մենք այս ամենը չանենք, հանքը այնտեղ քանդվում է, ու թթուն առաջանում է։ Շատ լավ, բանա, ես իմ հնարավորության շատ արագ դնեմ, բայց ուզում եմ պատկերացրեք, որ ես փոքր նախագահական, փոքր նկատիչն եմ ես դարպաս, այլ կառույցը շատ փոքր կառույց է, եւ ես աշխատում եմ այս կառույցը կազմակերպել այնպես, որ ունենա մաքսիմալ բանը, թափանցելիություն։ Մենք ունենք 22 աշխատողի տեղ ազատ, դիմել ենք, թափուր տեղ, 22 դիմել ենք, այսօրվա վիճակով եթե չսխալվեմ, ինչքան? 3600 3600 հոգի արդեն դիմել է, մինչև ամսի 30-ը, ընդամենը 22 տեղի համար, եւ բոլոր դիմումները, պատկերացնում եք ինչ ծավալի, բայց ձերը շատ արագ պատասխան։